ժամանել է գործող չեմպիոնը, գավաթակիրը եկան կիսը եզրափակիչ, նաև հիշում է և հիմա մեկ մրցաշարում է, որպեսզի նշանակված ժամին տրվի մեկնարկ։ Ահա տրված է, Նոան սկսեց դաշտի կենտրոնից և աջ է ուղարկում Յակոլիշի փոխանցումը և դուրս է Սոալեհ Այաս խաբեց մրցակցին, հարվածեց ուղիղ Մենսայի վրա, իսկ Կոնե անհաջող փոխանցում կատարեց։ Օմար հարված դարպասին դժվարությամբ խաղում է հետ, Օմար ձախով է հարվածում և ձախլիկին հարմար կլիներ։ Ինչևէ, Օմարը փոխանցում է կատարում, գլխով հարվածը Յակոբ Կոնգոլո, խաղաց կենտրոն, Բրյուգելը ավելի ձախ է ուղարկում, նորից Պետրոսյան։ Նորից փորձելու է շրջանցել, հարվածային է դիրքը։ Այնտեղ չստացվեց հարվածը սայթաքելու պատճառով, իսկ այս հարված գրոհային փուլում է, Օմարի հարվածը բարձր էր, չնայած լավ փոխանցում էր դեպի Կոստակյան։ Ռումինացու փոխանցումը կենտրոն և ապահովային կրունկով հետ է թողնում Օշիման, գլխով հարված, բարձր էր։ Յակոլիշն է իրացնում անկյունայինը, պտտեցրեց գնդակը դարպասի ու ավարտվել է։ Ահա Օմարը խաղում է Այասի հետ, փափուկ փոխանցում Յակոլիշին, հիանալի կոմբինացիա էր, բայց եզրափակում չկա։ Լավ կոմբինացիա էր, Խաչատրյան ուղարկում է կենտրոն, վտանգավոր է, Էլիզալդեի հարվածը անհաջող։ Եվ գրոհի անցնում Նոան, շատ լավ հնարավորություն է Մատեուս Այաս, Մատեուս Այաս հարվածում է և փրկում է, փայլուն պաշտպանվեց այստեղ, Օմար կարճ խաղացին և Մատեուս Այասը, դա Էկոնգոլո միացնում է գրոհին Խաչատրյանին, որը հարվածում է այս երբ խաղում է, Բրյուգել, հարվածում է Բրյուգելը, չեն հասցնում եզրային նետումը իրացնել Նոայի ֆուտբոլիստները, թիմերին ուղարկում է հանդերձարան Աշոտ Ղալիև, այդ գոլի շնորհիվ դարձել Նոայի պատմության լավագույն ռմբարկու։ Հիմա հարված է հետևում, բայց փրկում է Բոակե։ Բոակեի փոխանցումը, շրջադարձ հարված, շեղ է։ Անկյունայինը խաղարկված է և այն ավարտվում է գոլով։ Հարավ գնդակը նրանից Օշիմա փոխանցում է առաջ Մուլա Հուսեյնովիչ դեպի անկյունը, ապա կարելի է և քամբեքի հույս ունենալ։ Լուկայի փոխանցումը, հարվածում է Կանդան և փրկում է Կոնե։ Ջանքեր էր գործադրել Օշիման։ Հիմա գրոհում է Գանձասարը, Պետրոսյանի հարվածը բարձր էր։ Լիզալդան ուղարկում է հետ գնդակը Բրյուգելին, որի հարվածը և եկավ գրոհը աջ եզր, փոխանցում դեպի Խուդավերդյանը, հարվածում է Խուդավերդյանը, սանկումով հանր վնասվածք ունի և կես տարի է չի խաղում, նույնիսկ ավելի։ Նիզետ, միթե չորրորդն էլ կլինի, փոխանցում, այո, չորրորդն էլ կլինի, Նարդին Մուլա Հուսեյնովը դրանից հետո ազդարարում է խաղի ավարտը։ 3-0 վերջնական հաշիվն է այսօր։ Նոան հաղթեց Գանձասարին, վստահ հաղթանակ և